Վերջապես հայկական շոու բիզնեսի պատմության մեջ առաջին անգամ նախադեպը ունեցող համաշխարհային շրջագայություն, որը սկիզբ կառնի մայրաքաղաք Երևանից ու կանցնի աշխարհի ավելի քան 70 քաղաքներով։ Իսկ ով կարող է լինել դրա հեղինակը, դե իհարկե միակ եւ անփոխարինելի Լիլիթ Հովանիսյանը։ Եվ այսպես, բաց չթողնեք երազանքի երգչուհու երազանք մենահամերգը, որին մենք երկար ենք սպասել։ Հնդրեք ձեր քաղաքացանքում։